Երբ ընտանիքում բոլորը բժիշկներ են, նրանց գործը շարունակելու ցանկությունն ինքնաբերաբար է գալիս։ Չնայած այլ մասնագիտություն ընտրելու հորդորներին, Հակոբ Խաչատրյանը մինչև վերջ գնաց երազանքի հետևից։ Բոլորը շատ լավ պատկերացնում են, դա ինչ չարչարանք է, կյանքում չկա ժամանակ պետք է տրամադրես, ու ինչ կա ժամանակ տունը չես լինելու։ Փորձեցի ինքս ֆիզախություն վերցնեմ ու գնամ այդ նպատակին մինչև վերջ։ Ցանկություն ունեի լինել զինվորական բժիշկ, սակայն իմ ընդունելության տարիներին զինվորական ֆակուլտետը փակեր ու հնարավորություն չկար, ես ընդունվեցի քաղաքացիական բաժինը, սակայն մի տարի ուսումնառությունից հետո բացվեց։ Եղավ հնարավորություն իրականացնել մի երազանք, որտեղ լինել եւ բժիշկ մասնագետ եւ հայրենիքին ծառայել։ Ուսումն ավարտելուց անմիջապես հետո անցավ զինվորական ծառայության։ 44-օրյա պատերազմի առաջին օրվանից մեկն է Արցախ։ Ամսի 28-ին ամբողջ զորամասի կազմում մեկնել ենք Արցախի հանրապետություն։ Սակայն չի եղել պատկերացում, ինչա պատերազմ իրենից ներկայացնում, ինչին կհանդիպենք։ Կրակոցներ, հրթիռներ, վիրավորումներ, բազում տեսակի բազմապիսի վիրավորներ եւ իհարկե նաեւ զոհեր։ Ցավոք ունեցել ենք նաեւ կորուստներ մեր գոլեգաներից եւ ամբողջ հարցն է անում, որ կոտրվում ես մեջից։ Փորձում ես վերականգնես քո ուժերը, քո գիտակցությունը, հասկանալով մի բան, որ դեռ շատ զինվորներ դեռ նայում են քո վրա։ Անկախ նրանից, որ դու հենց նոր մի հարազատ կորցրեցիր։ Մտածում էր, որ սա չի վերջանալու։ Իրոք չի վերջանա եւ ամիսներով դու դեռ ընտեղ ես լինելու։ Չլողացած, չհանգստացած, հաց չկերած, դժվար էր։ Խոսք չկա, նկարագրելը շատ դժվար է։ Այս դժվարին ու ծանր օրերին Հակոբը եւս մեկ անգամ համոզվեց, ճիշտ մասնագիտություն է ընտրել, մարդկանց օգնել է նրանց կյանքը փրկել, իր առաքելությունն է համարում։ Բժիշկ դառնալու համար ես կարծում եմ ամենաառաջինը պետք է ունենալ խիզախություն, վերցնել քո վրա մեծ պատասխանատվություն ուրիշի կյանքը տնօրինելու համար։ Դուրս գալ պատվով այդ առաջադրանքից, կարծում եմ ամեն մեկին տրված չէ։ Պատերազմական թողուբոհի միջով անցնելուց հետո հիմա ավելի փորձառու երիտասարդը որոշել է աշխատանքը շարունակել վնասվածքաբանության ոլորտում։ Շատ լավ խոսք, այնինչ չի սպանում, ինձ դարձնում է ավելի ուժեղ։ Այս կյանքի փորձը մեզ ավելի ուժեղ դարձրեց։ Ցավով եմ ասում, որ երիտասարդ բժիշկները նմանատիպ փորձ են ձեռք բերել, սակայն կյանքի եւ մեր հայրենիքի համար ինքը կարևոր դարձավ։ Մեր բժիշկները ունեցան մի փորձ, որ չեն ուզենա, որ կրկնվի, ոչ մեկ կարծում եմ չի ուզենա, որպեսի դա կրկնվի, բայց կրկնվելու դեպքում գոնե ունենք արդեն անցած ճանապարհ, որը մեզ կօգնի մեզ կատարելա գործման դեպի տանել ավելի։